Գիտեք, ես այդ տար բաժանումը չեմ ընդունում տեսակի հետ կապված, որովհետև ճակատագրի բերումով ազգային ճակատագրի հիմնականում հայ գրողը, այսպես ասեմ, դատապարտված է, լավագույն հայ գրողը դատապարտված է լինելու տեսակ, որը մտահոգված է իր երկրի ժողովրդի և պետականության ապագայով, նրա բարօրությամբ և ինչպես Հրանտ Մաթևոսյանն է մի անգամ սահմանել, այն ինչ որ կատարվում է երկրի վրա, կատարվում է նախ խոսքի մեջ, հայ գրողի խոսքը լավ երկիր ունենալու, լավ պետականություն ունենալու խոսք է և դրան է միտված ու նաև ծառայում է հայ գրողի տեսակը։ Իհարկե ժամանակները ինչ որ բան փոխում են և կուզենայի, որ մենք տեսակ ասելով շփոթենք տվյալ գրողի հասարակական կենցաղային առերևույթ դրսևորումները այն տեսակի հետ, որը նա դրսևորում է հենց գրականության մեջ։ Իմ խորին համոզմամբ և դրա մասին ես բազմիցս ասել եմ, մեր գրականությունը դարերի ընթացքում միշտ որդեգրել է և իրականացրել է պետականության գործառույթներ և շատ քիչ է տրվել բուն գրականության ստեղծմանը, մաքուր գրականության ստեղծմանը։ Ես միշտ սիրում եմ ասել, որ օրինակ Ռաֆին մեր պաշտպանության նախարարներ կամ լուսավորության նախարարը, Թումայանը մեր արտաքին գործոց նախարարներ, որովհետև եթե ուշադիր լինենք նրանց գրականության գործառույթների նկատմամբ, ինչ նպատակով էին ստեղծում նրանք այդ գրականությունը, ապա կտեսնենք, որ նման ճշմարտություն իսկապես կա և չմոռանանք, որ հենց նույն Ռաֆու գրականության դրդմամբ կազմավորվեցին առաջին այդ ֆիդայական խմբերը, որոնք կարևոր են Հայաստանից անցան Արևմտյան Հայաստան, կամ նույն Ռաֆու այսպես կրթական սիստեմի հիման վրա, որը կայծեր վեպում կար, քննադատվեց այդ Տեր Թոդիկյան մեթոդը և նոր կրթական հաստատություններ ստեղծվեցին և հետագայում էլ մեր գրողները շարունակել են այդ գործառույթները։ Պատահական չէր, չէ՞, որ Վարուժանը դարասկզբին երազում էր Մարթեյակի գիրքը գրել և դա բացատրում էր նրանով, որ մեր ազգի ճակատագիրը թույլ չի տալիս այդ խնդիրներից դուրս գալ։ Նույնիսկ խորհրդային շրջանում, երբ որ թվում էր, թե ունենք այսպես քիչ թե շատ ապահով վիճակ մեր ժողովրդի համար, այնամենայնիվ այստեղ էլ ուրիշ խնդիր կար, հայ ժողովրդի իբրև մարդու տեսակի, իբրև էթնիկական խմբի տեսակի պահպանման հարց կար և այդ շրջանում էլ մեր գրողները ոչ այնքան մաքուր գրականություն էին ստեղծում, որքան ներքին կոդերով, ներքին ենթատեքստերով փորձում էին մեր ժողովրդի մեջ վարպահել ազգային ինքնագիտակցությունը։ Այդ առումով ժամանակակից գրականությունը շատ ավելի ազատ է և մի պարադոքսալ բան է կատարվում, ինքը գրականությունը ազատագրվել է բոլոր այդ գործառութային տաբուներից, բայց չգիտես ինչու հասարակության կողմից մեղադրվում է հենց դրանք բացառելու համար։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը, մեր ընթերցասեր հասարակությունը դեռևս չի ընկալում այդ գործառույթների փոփոխությունը ժամանակակից գրականության մեջ և թեական վերաբերմունքը, քննադատությունը նաև հաճախ դրանից է գալիս։ Ես կարծում եմ, որ վերջապես մեր գրականության պատմության մեջ այսօր ստեղծվում է մաքուր գրականություն առանց որևէ գաղափարական, չգիտեմ, գործառութային, ինչ-որ հայրենասիրական այսպես կաղապարումների։ Ինչու ենք մենք միշտ կարծում, որ հայ գրողը պետք է հետևի և ոչ թե իրեն հետևեն, օրինակ։ Սա իհարկե սրանում ինչ-որ ճշմարտություն կա, որովհետև ունենալով փոքր ընդգրկումների լեզու և չունենալով պետական քաղաքականություն այդ առումով, որ հայ գրողների գործերը թարգմանվեն, դրսիրատարակցում տպագրվեն, աշխարհով մեկ տարածվեն և շատ կարճ ժամանակով հատվածում վստահ եք, որ մենք կունենանք մեր առաջին Նոբելյան մրցանակակիրները, ես դա վստահ եմ ասում։ Մենք այդ պատճառով ենք հայտնվել մի իրավիճակում, որ ստիպված ենք հետևել ուղղակի թե անուղղակի առումով, բայց ես կարող եմ վստահ ասել մի բան, որ հատկապես վերջին անկախության շրջանը նկատ ունեմ ու հատկապես են թարգմանական մի քանի այսպես պարբերական բումերը, որ եղան մեր երկրում, հատկապես 90-ականների սկզբին Ապոլոն հրատարակության քաղաքականությունը թարգմանական, 90-ականներից սկսած մինչև այսօր Սարգիս Խաչենցև Printinfo հրատարակությունների թարգմանական ծրագրերը, վերջերս Անտարես հրատարակության ծրագրերը թարգմանական, Ջոյսի Ուլիսի թարգմանությունը Սամվել Մկրտչյանի կողմից, սրանք ստեղծում են այդ համապատասխան աուրան դաշտը, որպեսզի մենք սկսենք ոչ թե հետևել, այլ հենց մեջը լինել համաշխարային գրականության և նաև կարողանանք մոտ ապագայում իհարկե պետական նաև քաղաքականության արդյունքում նաև ինչ-որ բաներ թելադրող լինել համաշխարային գրականության այդ ընթացքի մեջ։ Ես եթե կար ձևակերպեմ, կարող եմ հետևյալ ասել, որ մեր լավագույն գրողների լավագույն ստեղծագործությունները ոչնչով չեն զիջում դրսի լավագույն գրողների լավագույն ստեղծագործություններին։ Ամենակարևոր բանը, եթե դա մենք միշտ ամրագրել ենք, ազատությունն է այսօր գրողի ստեղծագործության մեջ, ինքնա
դրսևորման ավելի լայն այսպես տարածությունը, աշխարհայացքի բնականաբար փոփոխությունը եւ բնականաբար երիտասարդական հանդգնությունը, որը փորձում է ինչ-որ բան ավելին անել, քան արել են իր նախորդները։ Իհարկե ցավոք կա նաեւ մյուս կողմը եւ դա միշտ էլ եղել է քաղաքական պատմության մեջ, որ շատ հաճախ ազատությունը շփոթվում է ամենաթողության հետ, չի պահպանվում ազատության կուլտուրան, մեծերին գերազանցելը փոխանինում է մեծերին պարզապես հայոյելով եւ այլն եւ այլն։ Այս սրանք էլ կան, բայց սրանք քաղաքական ընթացքին, պրոցեսին բնորոշ բաներ են, որոնք գնալով պետք է հստակվեն, բայց կարող եմ ասել մի բան, որ մեր երիտասարդ գրողները այսօր իրենց որոնումների, ինչու՞ չէ, խարխափումների մեջ այնուամենայնիվ ունեն մի լուսավոր կետ, հատկապես Արցակում, որը շատ շուտով, գուցե 10 տարի հետո, գուցե 15 տարի հետո, գուցե ավելի շուտ, չեմ կարող ասել, կբարձրացնի մի նոր մակարդակի մեր քաղաքականությունը, եւ նրանցից շատերը, որոնց այսօր մենք սկսնակի խոստումնալիցի այսպես պիտակներ են կպցնում, ապագայում ստիպված կլինեն ուղղակի նրանց կարդալ։ Ուզենք թե չուզենք, քաղաքականությունը ստեղծվում է ընթերցողի համար, եւ գրողը շատ հաճախ կամա թե ակամա ենթարկում են պաշտմունքներին, որոնց ընթերցողը իրեն թելադրում է։ Եվ որ դու պարբերաբար ստեղծում ես նոր գիր, քաղաքականության նոր տեսակ, փորձում ես շրջանառել տեքստի ու պատումի նոր ձև, եւ ընթերցողը չի ընդունում, չի կարդում, դու մնում ես չհասկացված, չընթերցած, բնականաբար սկսում ես երբեմն տուրք տալ այդ երևույթներին, եւ այդ կաղապարները քիչ թե շատ վերադառնում են։ Այսպես քաղաքականությունը կորթեգրի ընթացքում կամ արդեն իսկ որթեգրել է, ինչու՞ չէ նաեւ ընթերցողին դաստիարակելու խնդիր, ոչ թե դեպի վեհը, բարի, ինչ գիտեմ, լուսավորը այդ առումով դաստիարակելու խնդիր, այլ բարձր, բարձրամակարդակ քաղաքական տեքստի հետ հարաբերվելու, շփվելու խնդիր, որովհետև հերիք է մենք վերցնենք եւ հիանանք, ասենք, դրսի գրողների աննորմալ տեքստերով, ինչը թե դրանք դրսի գրողներ են գրել եւ դա համարենք հանճարեղ, եւ որ նույնը եւ ավելի լավ մակարդակով անում է հայ գրողը, համարենք ինչ որ ախ կամ ոչ հարիր մեր ժողովրդի մտածողությանը կամ մեր բարոյական նորմերին։ Կարծում եմ, որ երկուս տեք տաբուներ կան, թե ընթերցողական, թե գրողական, որոնցից պետք է ազատագրվել շուտապույտ։ Երբեք չեմ ասել, որ ընթերցողները այսօր ավելի քիչ են, քան առաջ, եւ երբեք չեմ ասել, որ ընթերցողը օտարվել է գրքից։ Դա նույնքան կեղծ կատեգորիա է, այդպես սահմանելը, ինչքանով որ կեղծեր են կատեգորիան, որ իբր խորթային ժամանակներում շատ էին կարդում, չգիտես ինչ, չգիտես ինչ, չգիտես ինչ։ Մեր բոլոր գրադարանները, մեր բոլոր գրադարակները մեր տներում դարձված, դրա վառ ապացույցն է, որ խորթային շրջանում պարզապես եղել է ավելի շատ գրքի գնողունակության այսպես ցուցանիշ, քան բուն ընթերցման այսպես ցուցանիշ։ Արմեն Շեկուանն է բանաստեղծ մի անգամ հրաշալի արտահայտվել, կարդում են նրանք եւ կարդացել են միշտ նրանք, ովքեր կոչված են, եւ նրանք, որոնք արժանի են ընթերցող լինելու, որովհետեւ գիտեք, երբեմն ես տեսակետներ եմ լսում, որ իբր ընթերցողը մեծ պատիվ է անում, որ ես գրողի կամ ինչ որ գրողի գիրքը կարդում է կամ չի կարդում, եւ այլն, ես կարծում եմ, որ քաղաքականությունը այնպիսի երևույթ է եւ գիրքը այնպիսի երևույթ է, որ ամեն մարդ արժանի չէ նույնիսկ մերձնալու գրքին եւ գրողի ստեղծած քաղաքականությանը։ Այնպես որ այստեղ ընթերցողը գրքին մերձնալով նախ եւ առաջ իրեն է արժևորում, եւ կարծում եմ, որ նրանք այն քիչ ընթերցողները, որ այսօր կան, այսպես ընդհանուր տեսակետով ասեմ, նրանք հենց այն լավագույն ընթերցողներն են, որոնք մեզ պետք են։ Ի վերջո գրողը, երբ որ ստեղծում է իսկապես լավ ստեղծագործություն, նա ուզում է, որ դա կարդա լավ ընթերցող։ Իսկ այդ լավ ընթերցողները այսօր կան ու բարեբախտաբար շատ են։ Շատ հաճախ դրանով մենք արդարացնում ենք մեր չկարդալը։ Ես շատ եմ լսել, երբ որ ասում եմ, օրինակ, ինչու՞ Լևոն Խեչոյանին չես կարդում կամ չգիտեմ, Արամ Պաչյանին ու Գուրգեն Խանջյանին կամ Հովանեսին Գրիգորյան վերջապես, իրենք ասում են, դե մենք արդ գրակ ենք կարդում։ Եթե որ ասում ես, իսկ ինչ ես կարդում, Հյուգո, չգիտեմ, Բալզակն էլ երևի համալսանում երկու անունները լսել է, եւ այլն եւ այլն։ Մեզ թվում է, թե օտարները ինչ որ բարձր են, մենք մեր գրողները ցածր են, եւ դրանով օտարների անունը նշելով իրենք ավելի բարձրաճաշակ են ներևում, քան իրականում կան։ Իսկ ես միշտ հակառակն եմ պնդում, եթե դու ժամանակակից մարդ ես, եվ եթե քեզ համար թանկ է քո ժամանակը, որում ապրում ես, քեզ համար պետք է թանկ լինի քո ժամանակակից գրողը, որովհետև քո ժամանակակից գրողն է, որ քո ապրած ժամանակը դարձնում է քաղաքականություն եւ փոխանցում ապագա սերունդներին, եւ այդ քաղաքականության մեջ է, որտեղ դու ապրելու ես եւ փոխանցվես սերունդներին, այդ ժամանակի քաղաքականությամբ է, որ քեզ ճանաչելու են ապագայում։
Եթե օրինակ 4-5 տարի առաջ որևէ հրատարակչի հայաստանյան առաջարկեի որևէ ժամանակակից գրողի գիրք տպագրի իր հաշվին, այսինքն ներդրում անի, նա քմտի ծաղով կհրաժարվի, որովհետև այդ գիրքը ի վերջո ոնց են ասում, կմնար իր վրա, չէր վաճառվի եւ ինքը վնասներ կկրեր։ Այսօր մենք լրիվ հակառակ պատկերն ենք ականատես, մենք տեսնում ենք, որ հրատարակչությունները, նույնիսկ այսպես ասեմ, իրար ձեռքից երբեմն հեղինակ են փախցնում։ Եվ մի շատ կարևոր բան էլ կա, մենք մի 4 տարի առաջ ձգտում էինք, որ գիրքը դառնա մոդա, ի վերջո այս երկրում շատ բան է փոխվել, արժե համակարգ է փոխվել, հոգեբանություն է փոխվել, չէ՞, մտածողությունը փոխվել, մենք ամեն ինչի նորը, մոդան, նոր մոդան ընդունում էինք եւ լավ էինք ընդունում։ Իսկ ինչը կապված էր գրքի ու գրողի հետ, ասում էինք, չէ, ոնց կարելի է այդ սուրբ արժեքներին դիպչել եւ այլն եւ այլն։ Բայց մենք կարողացանք նաեւ հասարակության մեջ ինչ-որ չափով այդ մտածողությունը փոխել եւ այսօր մենք ունենք գրողներ, հատկապես երիտասարդ, որոնք երկրպագուներ ունեն, որոնք նրանցից գալիս փողոցում բռնում ինքնագրեր են խնդրում եւ այլն։ Ունենք գրախանդում հանդիպում են, ուրախանում են, չգիտեմ, իրենց հանդիպումներից ուրախանում են, հետները լուսանակարվում են, հպարտանում են, որ իր այդ ծանոթ են եւ այլն եւ այլն։ Նույնիսկ աղջիկներ կան կռվում են Facebook-ում։ Սա գուցե շատ քիչ կապ ունի բուն գրականության հետ, բայց գրականության հանդեպ հետաքրքրության արտացումը, ի վերջո գրականությունը այդքան շատ հանրային դարձնելը այդ ճանապարհին նաև այս տեսակ մանրուկներն են շատ կարևոր, որովհետև բոլորս պետք է հասկանանք, որ եթե ուզում ենք ունենանք մակարդակով հասարակություն, բարձր գիտակցությամբ հասարակություն եւ կայացած պետականություն, առանց գրականության ու մշակույթի չենք կարող դրան հասնել։ Մենք մեր թիվ մեկ խնդիրը պետք է լինի ունենալ մշակութային հասարակություն։ Մնացած հարցերը կլուծվեն ինքնին, որովհետև Ռադ Մաթևոսյանի էլի մի հանճարեղ խոսքը կա, նա ասում էր, որ երկրները բանակներով չեն գրավվում։ Երկրները գրավում են մշակույթով, բանակները հետո են գալիս։